վերջապես առավոտը բացվավ, ու հա, առավոտը բացվել է, կարոչ, բարև, բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր մենք նկարում ենք իմ գյուղը սերիա 30 ու ժողովուրդս, այսօր կլոր թիվ ա, շատ մեծ թիվ ա։ Ու մենք պետք ա ասեմ ձեզ առաջինը, որ ես բոլոր իրերը ծախել եմ ու ստացվել ա ընդհանուր երկու ստակ 6 իզումրուդ, բայց ոնց տենում ենք, Five Don-ի տունը չկա, գնանք իրար հետ խոսանք։ Օ, տզեց մի վայրկյան, կարոչի ժողովուրդ լայքի մասին է, չենք մոռանում, բաժանորդագրվում ենք Ալիքին։ Ոյ, բարև, Հասակո։ Բարև, բարև։ Արի գնանք։ Արի ստեղ մի քիչ խոսանք, է, քո տան տեղը։ Օ։ Բա ասում ես, ինչ եղավ, խի տունդ հետ վերցրիցիր։ Գյուղապետը ասեց, ձև չունենք, էն տանը մնա, դե գյուղի տները հետ առար, հա, տունդ։ Հա։ Շատ լավ արեցիր, որ տունդ հետ առար, գիտես, համ էլ էդ տունը քեզ շատ էր սազում։ Հա։ Վերջապես գյուղապետից մի ստակ իզումրուդով առա։ Գյուղապետից առար, չէ՞, էն գյուղացին ծախեց գնաց, էն այնտեղ ա գյուղապետը։ Կայֆերով բան ման էլի։ Հա, տենաս երեկվա միլիցիաները գնացել են, ոստիկանները էլի։ Հա, գնացել են այնտեղ կարմիր կից բան սախ։ Հա, արի, այդտեղ ա, ճիշտ եմ ասում։ Արի ստե։ Էլի։ Արի, արի, արի։ Բա էս տանը տեղը պինդ ա հիմա։ Հա։ Չէ, լսուս, մի վայրկյան մի թռվռա։ Էս ձայն ա գալիս։ Դու էլ ես լսում էդ տու, տու, տու ձենը։ Հա, հələ երկինք նայ։ Արա, արա։ Զգույշ։ Ախ, ոտս, արա, էս ինչ եղավ, արա, հələ մի վայրկյան։ Ախ, արա, կօգնես ելնեմ։ Հա, արի, ձեռքդ տուր։ Ախ, ոտս ցավում է, ախ։ Ահա, ել։ Արա, էս ով ա, արա, էսի։ Բայց զգացիր ինչ-որ բան տրաքավ։ Հա, սենց տու, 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 մի հատ գմփոց եկավ։ Արա, էս ինչ արա։ Լավ, արի գնանք տենենք ինչ-որ ձև կարանք ոտիս ցավը բուժենք, արա։ Կարամ ոտդ Ես լսել եմ, որ սառը ջրի մեջ մտնում ես, դզվում ա։ Արի մտնենք ջրի մեջ։ Ախ, այ, իրոք որ հովացա։ Արա, վсё, Ինչ կարանք։ կարար լիներ, արի գյուղապետից հարցնենք։ Արի գնանք, բայց ես ուզում էի ագարոդներս հավաքի, բայց քել գնանք գյուղապետի հետ խոսենք նոր։ Գյուղապետ, նոր տեսար ինչ եղավ։ Գյուղապետ, գյուղապետ, լսեցի՞ր ձենը։ Հա, էդ ինչ էր, էդ ինչ գմփաց։ Չգիտեմ ինչ էր, դինամիտ էր, ինչ էր, գմփաց արագ, վախեցանք արավ, դաժե ոտս ընկա ցխեցի, հարի հիմա մի քիչ ցավում ա։ Այ տղա, զգույշ եղի, էդի ով ա արե տենաս։ Չգիտեմ, գյուղապետ, պետք ա պարզել, բայց գնամ ագարոդները հավաքեմ, բայց էլի առաջվա պես ենք իրար հետ ագարոդների հարցով։ Աշխատավարձը մի ստակ, ոտ։ Կներեք, իհարկե, սա մի հատ քիչ կարելի ա։ Ասա։ Ինձ թվում ա, հիշում ես, անցած անգամ էդպես բան եղավ, որ հաջորդ օրը հակերը եկավ, կարող ա էլի գալու ա։ Հակերի մասին ես ճիշտ ա տեղեկություն չունեմ։ Կարաս էս փոսը փագես։ Հա, իհարկե կարամ, Ժողովուրդ, խնդիր բերեք չկա։ մենք էլ իմ ագարոդները հավաքենք։ Վիդեոն դեռ չսկսած, մի հատ վատ բան, ծափահարություններ մեզ։ Ոտ, ես ագարոդները հավաքեմ, առաջվա պես եմ գյուղապետի հետ էլի տարգաված սա լինում։ Ոտ, այսինքն բանը, ինչ էր անունը։ Ինքը ուտելիքները իրան եմ տալիս, ինչ որ քաղում եմ։ Օպպա։ Ստե կարանք ուտենք, մեր համար հանգիստ։ Այնտեղ ամեկից 5 հատ ինձ են վերցնում, դե։ Չնայած որ Վсё, փակեցի։ Փակեցիր, ավելի լավ, արա։ Էս կարտոշկեն մինչև վերջ ուտելու եմ, գիտես չէ՞։ Գյուղապետին ամեն ինչի համար չարժի։ Ոտ։ Կարանք մեր ագարոդչիկները հավաքենք, բայց էլ վсё, գնաց։ Օպպա։ Էս էլ այսենց։ Ժողովուրդ, մի այլ կարգի վատ բաներ ա լինում մեր գյուղում։ Մեկը էս էր, չգիտեմ խի ու ով եկավ ու փչացրեց էս ամեն ինչը։ Ну, այդքան էլ վատ բան չէր եղել, էլի։ Մին ոտն է ցավում, Five Don-ի գլուխն ա ֆռում։ Երևի ճիշտ ասի, չէ՞։ Թե քեզ բանը չէր եղել։ Հայ Սաքո։ Ասա ինչ ա եղել, այ տա։ Ոյ, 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 պիտի գնայի։ Բանը, գյուղապետը ասեց մի հատ մոտենաս իրան։ Այսօր մոտենամ։ Գյուղապետ, կանչել էիր։ Հա, հա, կանչել եմ։ Եվ ասա։ Ես գիտեմ, էդ ով արե։ Եվ։ Էդ արել ա չար մոգը։ Ո՞վ։ Էդ ով ա։ Ինքը խակերի պես մեկն ա։ Մենք իրան չենք տեսել, չենք էլ լսել, ավելի ճիշտ, իրա ձայնը չենք լսել, մենք իրա մասին լսել ենք լիքը, ինքը չար ա, շատ չար, խակերից էլ ա չար։ Այսինքն ինչ-որ մեկի մասին ես լսել, ով որ գյուղերում վատ բաներ ա անում ու շատ չար ա, խակերից էլ ա չար։ Հա, ճիշտ հասկացար։ Բա ինչի ես հենց մեզ ասում էդ ամեն ինչը։ Որովհետև դուք եք փոսի մեջ ընկել։ Լավ, գյուղապետ ջան, ապրես ամեն ինչի համար։ Դե մենք արդեն գնանք։ Վախեցած եմ հարի հիմա, ոնց կարա խակերից չար ինչ-որ մեկը լինի։ Պատկերացնում ես, չէ՞, Five Done-ից կարող լիներ։ Օ, կազարներս դու։ Արդեն ես իմ մեջ զգացի։ Բայց դու պատկերացնում ես, եթե ինքը խակերից չար ա, ինքը ոչ մեկից չի վախենում։ Հակերական բան պիտի լինի։ Դու զգում ես, դու ճիշտ էիր հասկացել, դու ճիշտ էիր հասկացել։ Այ տղա, երազները երբ են իրականանում, է։ Կօգնես, չէ՞, ագարոտները հավաքեմ։ Հա, հեսա։ Դու այն երկու հատից մի հատը հավաքի։ Իմ երազները իրականանում են։ Ես չեմ կասկածում, բայց դե։ Նույն էս բանը երազիս մեջ էի տեսել։ Օպպա։ Ուղղակի հակերը նման չար մարդ չէր, հենց հակերն էր։ Չգիտեմ, գյուղապետը տենց վարկած ունի, բայց փաստը, որ խակերը կարա վերադառնա, շատ մեծ է։ Ես իրան շատ, Մանավանդ իմ հարցում։ Ես իրան 2 ամիս առաջ եմ սպանել։ 1000 անգամ սպանել ես։ Ու իրա աղբերը եկավ, դաժե մի անգամ հիշում ես, ու իրա աղբերը իրա պես էր, տոպ տոչնի ինքն էր, հիշում ես իրանց։ Իրանք ոնց որ 3 հոգի են, չէ՞։ Չեմ լսել իրանց ընտանիքի մասին, բայց գյուղապետի վարկածով իրանք շատ չար են ու իրանից չարն էլ կա, որը գյուղապետը ասում ա, որ եկել ա մեր գյուղ, բայց ես իրեն կյանքում չեմ տեսել։ Գյուղապետը ասեց, ինքը շատ չար մոբ ա։ Մոգ։ Հա, մոգ, տենց ասեց, չէ՞, որ սաղին վատ բաներ ա անում։ Ինքը, կարոչի, մի հատ է գնանք գյուղապետի մոտ էս ամեն ինչից հետո, այլ ճիշտ այդ թեմայով խոսալու էլի, թե ինչ պետք ա անենք այդ մոբի հետ, մոգի։ Երևի։ Ճիշտ հասկացա ես գյուղապետին, բայց դե։ Всё, բեր գնանք իմ տուն, վերջերս դնենք։ Այդ ագարոտների պավ գյուղապետի հետ խոսացիր, մասնակցել ես։ Հա։ Ասեց արդեն դու կարաս մասնակցես, երկուսիդ աշխատավարձ կտամ ամեն օր։ Հա դե դու կարաս բանը, ինչ էր անունը։ Էն երկու ագարոտ դու հավաքես, էս երկուսը ես, տենց իրար հետ հանգիստ բան էլի ջոգիր։ Քել գնանք գյուղապետի մոտ, դու քո տանը դիր քո վեշերն ու արի, սպասում եմ քեզ ստեղ։ Մուտքի մոտ սպասում եմ, արագացրա։ Ժողովուրդ, տարօրինակ ա, շատ տարօրինակ ա։ Դուք կոմենտներում գրեք, ինչ չար մոգ, որ ինքը խակերի պես ա։ Ու էսա գնանք այդ հանելուկը գյուղապետի հետ հանենք։ Արի Five Done ջան, գյուղապետ ջան, կարելի ա, չէ՞։ Եկեք։ Գյուղապետ, հիմա այդ մոգի մասին ինչ գիտես, ասա։ Ես գիտեմ, որ ինքը խակերի պես չար ա, խակերի պես հզոր ա, ու ինքը Minecraft-ի էն վերջին վատնող մարդն ա։ Վատ մարդն ա։ Նայեք, ժողովուրդ, խակերի պես չար ա, խակերից հզոր, խակերից հզոր ա, Էն էլ ինչքան։ Խակերից հզոր ա, Minecraft-ի էն ամենաչար մոգն ա ու ինչ ասած, ոնց որ թե, ինչ էր անունը, ուժեղ, հզոր, չէ՞։ Հա։ Էլ ինչ գիտես։ Ես գիտեմ, որ ինքը շատ ա սիրում մառախուղներ։ Մառախուղ։ Չո։ Այսինքն, Ինքը մառախուղի մեջ ա լինում ամենաշատը։ Բայց խի, նու, իմաստը։ Վարկած կա, որ ինքը մառախուղի մեջ ա ծնվել ու հենց դրա համար էլ մառախուղ շատ ա սիրում։ Հասկացա։ Ես էլ երազիս էլ մյուս կեսը։ Մնում ա վերջի մասը չիրականանա, որտեվ շատ դաժան ա։ Չգիտեմ, Five Done, շատ տարօրինակ ա։ Արի մի հատ իրար հետ էս հանելուկը հանենք։ Նայ, ինքը Հակերից ուժեղ։ Հակերից ուժեղ ա ու հզոր ա ավելի։ մի քանի անգամ հզոր ա հակերից, արդեն պատկերացրա։ Շատ վտանգավոր Minecraft-ի մոգ ա։ Հայտնվում ա մառախուղների մեջ ու ըտեղ ա ծնվել։ Տարօրինակ ա, ժողովուրդս, քոմենտներում օգնեք մեզ, մենք իմանանք, թե էդ ինչ մոգ ա, որ կարողանանք, նու, սենց Google-ով, դե մենք հեռախոսներ ունենք ստեղ, պատվիրել ենք, կգա էլի, вот, Google-ով իմանանք, թե դրա դեմ ոնց ենք պայքարելու։ Ճիշտ չեմ։ Ինչ պիտի անենք, որ պիտի սպանենք։ Երևի նման մի Էսի բան։ երազս էլ նույնիսկ կեսին Կարոչե, ժողովուրդս, լայք է դնում ենք, բաժանորդագրվում ենք ալիքին, իսկ մենք գնանք մեր պատվիրած հեռախոսները վերցնենք, որ իմանանք ոնց ենք դրան սպանելու։